կարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, Գիլիկիայի իսկական փրկիչ թրոշը, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարը Շուշի Վերապերյալ, Ադրբեջանի հերթական սատվիչ նախաձեռնության մասին, Արցախյան վտանգության առաջնահերթությունները ըստ ռազմական փորձակետի, Կրեմլիանը սպասելի արցականքը աշխարհի թուրքական քարտեզին, Ֆրնազավթված Արեմադյան Հայաստանի մեջ կոչկուղեն վերականգնել Մշոն Սուրբ Արաքելոց վանքը, Նախիջևանի մեջ ադրբեջանցիները մաքսային տերմինալ կառուցած են, ճանաչենք Արեմադյան Հայաստանի մշակույթը։ Գիլիկիա, 1915 թվական, ցեզիկը ներկայացնենք Կարմիր խաչ կամ Փրկիչի թրոշը, որ ու ներքո ընթացեր է Մուսալերան 40-օրյա հերոսամարտը։ Ֆրանսիական ռազմանավը ձով են նկատած այս թրոշը Մուսալերի փարցունքին և օգնության հասած է Մուսալերի պաշտպաններուն։ Թրոշը կբախվի անջարի թանգարանին մեջ։ Մուսալերցիներու թրոշի վրա պատկերված է հավասարաթև Կարմիր խաչ, սպիտակ ֆոնի վրա։ Այս թրոշի ներքո անոնք թիմադրեցին և ջախջախեցին ցեղասպան թուրքական բանակին։ Լուսանգարին մեջ պատկերված են Մուսալերին թիմադրության անդամները նույն թրոշով։ Վրացի բացմապան Նոթար Ասադյանին Վրաստանի ներգայ թրոշ անվանած է Քորքասալի թրոշ, որը գխորհրդանշեր քրիստոնեությունը։ 2004 թվականին վեր Վրաստանի պաշտոնական թրոշը ըստ էության նաև Գիլիկիայի պաշտոնական թրոշն է, որու մասին կվկայե անոր դիզայնը։ Ինչպես հայտարարած են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարության մեջ, Ադրբեջանի Շուշին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ստեղծագործական քաղաքներու ցանցին ընդգրկելու վերապերյալ հայտարարությունները հերթական սատրանք են։ Ավելի վաղ հայտնի դարձած է, որ Ադրբեջանի մշակույթի նախարարությունը մտադիր է ՅՈՒՆԵՍԿՕ-ի քարտուղարությանը փաստաթուղթեր ներկայացնել Շուշին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ստեղծագործական քաղաքներու ցանցին ընդգրկելու համար։ Արտաքին գործերու նախարարության մեջ հայտարարած են, որ այս պահին Ադրբեջանի կողմ են նման հարցին ուղարկելու մասին տեղեկատվություն չկա, ինչ կվերապերվի ադրբեջանական լրատվամիջոցներու հրապարակումներուն և պաշտոնյաներու հայտարարություններուն, ապա Բաքուն միշտ կքաղաքացնե մշակութային ծրագրերը ՅՈՒՆԵՍԿՕ-ի շրջանակներուն, կհանդիսանա տարբեր սատրիչ նախաձեռնություններով։ Բացառություն չէ նաև Շուշին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ստեղծագործական քաղաքներու ցանցին ընդգրկելու հայտի վերապերյալ հայտարարությունը գսվի բարձապանման մեջ։ Այս առումով աշխատանքներ կգադարվին մասնավորապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ հայկական պատմամշակութային ժառանգության էության ոչնչացումը ու խեղաթյուրումը կանխելու համար։ Վերջերս Հայաստանի Հանրապետության արևելյան սահմաններու երկայնքով Ադրբեջանի հերթական հարձակումը լուրջ անվտանգային խնդիրներ առաջացուցած է տարածաշրջանի և Արցախի համար։ Թե ինչ սպառնալիքներ առաջացած են Արցախի համար, Արցախ պրեսի թղթակիցը փորձեց տեղեկանալ ռազմական փորձագետ Վլադիմիր Հարությունյանեն։ Վլադիմիր Հարությունյանի խոսքով Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը Հայաստանի Հանրապետության և միջազգային դարբեր հարթակներուն մեջ առաջնային օրագարկին պետք է բահե Արցախյան հիմնահարցի, Ադրբեջանի ագրեսիա և հումանի դար ճգնաժամի թեման։ Այն նաև պետք է ստեղծի անհրաժեշտ երաշխիքներ և սոցիալ-կենցաղային պայմաններ խաղաղ բնակչության արդահոսքը կանխելու և մարդկանց բնականոն կյանքն ու գործունեությունը Արցախի մեջ կազմակերպելու նպատակով։ Մարդու իրավունքներու պաշտպանի, իրավաբահ մարմիններու և ռուս խաղաղապահներու սերտ համակորձակցությամբ անհրաժեշտ իրավական ընթացք պետք է լահերաթաթարը խախտելու ցանկացած բարակային։ Պետք է հետևողական աշխատանքներ կատարվի թշնամի հայտարարած գիտելիքները պատերազմին թիմակայելու ուղղությամբ և ստեղծի սեփական ինֆորմացիոն զորքեր։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դիմիտրի Պեսկովը ափսոսանք հայտնած է, որ թուրքական աշխարհի քարտեզը, որը ազգայնական շարժում կուսակցության առաջնորդ Դևլեթ Բահչելին ներկայացուցած է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանին, չի բարունագեր Կարմիր աստղ, որը ցույց կտա, որ կետրոնը կգտնվի ոչ թե Թուրքիայի, այլ Ռուսաստանի մեջ։ Մեր թուրք գործընկերները կխրախուսեն թուրքական միասնության գաղափարը, այդ նորմալ է։ Միակ բանը, որու համար ես կափսոսամ, այն է, որ քարտեզի վրա թերևս չկա մեծ Կարմիր աստղ թուրքական աշխարհի կետրոնին, ասաց է Պեսկովը։ Կրեմլի խոսնակը ընդգծել է, որ այս կետրոնը Թուրքիայի մեջ չէ, այն կգտնվի Ռուսաստանի Թաշնության տարածքին Ալթայի մեջ։ Պեսկովն ասաց է, որ այդ սրբազան վայր է յուրաքանչյուր թուրքի համար, ուրգե անոնք կուքան։ Ես այս կսեմ, որպես թուրքաքետ, ընդգծեցան։ Արեմադյան Հայաստանի մեջ գտնվող հայկական Մշոն Սուրբ Արաքելոց վանքը այցելած շարք մը քաղաքացիներ դեղի իշխանություններուն գոչ ուղղած են վերականգնել Գիսավեր վանքը։ Անադոլու թուրքական լրատվական գործակալության փոխանցումը քաղաքացիները շրջած են քանցակողերու կողմը ավիրված հայկական եկեղեցին մեջ և ցանկություն հայտնած են, որ պատմական հուշարձանը վերանորոգվի դվյալ շրջանին, սփոսաշրջությունը զարգացնելու նպատակով։
Ինչպես հայտնի է, Մշոսուր Պարակելոց վանքը, որը ներգաբահին գտնվի Արեմտյան Հայաստանի մուշ նահանգի Գետրոնին, ենթագա Քեփենեք գյուղին մեջ, հիմնվել է թերևս 4-րդ տարին Սուրբ Գրիգոր Լուսավորիչի կողմէ։ Մշոսուր Պարակելոցը նախքան 1915 թվական հայերու թեմիրակորձված ցեղասպանությունը դվյալ շրջանին ամենանշանավոր սրբավայրերեն մեկն էր։ Վանքը 1960 թվականին դինամիտով բայթեցուցած է Մշոնա անկապետարանի կողմէ, որու հետևանքով այս վանական համալիրեն մեր օրեր հասած են միայն երկու եկեղեցի։ Վանքը վերանորոգված է 1125 թվականին։ Պաստորեն չի սահմանափակվեցան Կորիս Կաբանեմ երկու ճանապարհի հատվածը գործընթնելով, գործընթացինք նաև Կաբան ճակատային ճանապարհը։ Այս մասին լրակրողներու հետ ճաբազրույցի ժամանակ ասավ ԱԺՀ Հայաստան խմբակցության պատգամավոր Վահե Հակոբյանը։ Պատգամավորի խոսքով այժմ ինտենսիվորեն կգարուցվի անքեղագոտ շաղատ ճանապարհը, եթե նայեն Google-ով հաջորդի Նախիջևանի սահմանն է, եւ ադրբեջանցիները արդեն գարուցած ավարտած են Մաքսային տերմինալ։ Անոնց աշխուժությունը այդ հատվածի մեջ առնվազն իրավունք ու դամդածելու, որ ադրբեջանցիները կփորձեն այդ տեղով ստանալ ճանապարհը Սավան։ Հայակե Դարշակ Ադամյանը ռադիո Մարիամին կներկայացնե դեսանույթը, որը մեզ կդանի թեպի անցյալ։ Հայկական հարսանեկան երկացանգը անհիշելի ժամանակներ են հանդիսացած է, որպես ժողովրդի արմատացած ավանդույթներու չափանիշ։ Այս առումով մեծ ներդրում ունին Կոմիդասը, Կարամուրզան, Հայրիկ Մուրադյանը եւ այլք, ովքեր կարողացան հավերժացնել մշակույթը այնպիսի արժեքներով, ինչպիսին են արորիա ձեսերն ու սովորույթները, աշխատանքային եւ հասարակական հարաբերությունները։ Գարինի երկերը կատարած են եւ աղջիկները եւ դղամարդիկ, որոնց միջոցով անոնք արդահայտած են իրենց զգացմունքները։ Արեմտյան Հայաստանի Գարինի երգացանգը հարուստ եւ փոխանցակալից է, որոնք այսօր հետաքրքրություն գարաչացնեն արվեստասերներու մոտ։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Կարնո երգերը։ Էրվայարո ջան, հաց են թխել մշակին, յար-յար էրվայոյն, եթե նստել դոշակին։ Էրվայարո ջան, եթե նստել դոշակին, էրվայարո ջան, թմել եմ նրանգինի, Yar yar erva oy oy, hot kashel mani shakin. Erva yar ojan, hot kashel mani shakin. Erva yar ojan. Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։